Փարիզում հանդիպել են Հայաստանի ու Ֆրանսիայի ղեկավարները, Փաշինյան-Մակրոն հանդիպումը տեղի է ունեցել Ֆրանսա-Ադրբեջանական հարաբերությունների լարվածության ֆոնին։ Նիկոլ Փաշինյանն ու Էմանուել Մակրոնը Ելիսեյան պալատում քննարկել են երկկողմ օրակարգին վերաբերող հարցեր։ Վարչապետը կարևորել է բարեկամ Ֆրանսիայի մշտական աջակցությունը։ Նիկոլ Փաշինյանը Փարիզում վերստին հայտարարել է, Երևանը պատրաստ է Բաքվի հետ խաղաղության պայմանագիրը կնքել, արդեն իսկ համաձայնեցված հոդվածներով ու շարունակել հետագա քննարկումները։ Ֆրանսիան հանձնարարու է նպաստելու երկու երկրների միջև առևտրատնտեսական գործակցության հետևողական զարգացմանը Փարիզի Մատինյոն պալատում էլ այս մասին վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպման ժամանակ հայտարարել է Ֆրանսիայի նորանշանակ վարչապետ Միշել Բարնիեն։ Բարնիեն նշել է, որ պատրաստ է նպաստել երկկողմ կապերի շարունակական ամրապնդմանը, հիշեցնելով, որ 1995 թվականին մասնակցել է Հայաստանում Ֆրանսիայի դեսպանության բացմանը։ Փաշինյանն ու Բարնիեն բարձր են գնահատել Հայաստան-Ֆրանսիա ինտենսիվ երկխոսությունը, շեշտելով նաև երկկողմ տնտեսական և շարք թիրախային էներգետիկայի, թվային տեխնոլոգիաների, քաղաքաշինության, գյուղատնտեսության, զբոսաշրջության, առողջապահության ոլորտներում գործակցության զարգացման կարևորությունը։ Հոկտեմբերի 3-ին Փարիզում Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել Մավրիտանիայի արտաքին գործերի, Աֆրիկյան գործակցության և արտերկրում Մավրիտանցիների նախարար Մուհամմադ Սալեմ Մազրուկի հետ։ Հանդիպումը տեղի ունեցել Ֆրանկոֆոնիայի նախարարական համաժողովի շրջանակներում, զրուցակիցները քննարկել են երկկողմ հարաբերությունների զարգացման հնարավորությունները։ Հայաստանի և Մավրիտանիայի արտաքին գործերի նախարարների ուշադրության կենտրոնում է եղել բազմակողմ հարթակներում փոխգործակցության ընդլայնումը, հիմնված խաղաղության օրակարգի և մարդասիրական արժեքների առաջխաղացման տեսլականի, Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության և ՄԱԿ-ի կանոնադրության հիմքում դրված առանցքային սկզբունքների հարգման վրա։ Ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանը Մեքսիկայի նորընտիր նախագահի երթմնակալության արարողության շրջանակներում հանդիպում է ունեցել Հնդկաստանի արտաքին գործերի պետնախարար, Հնդկաստանի խորհրդարանի պատգամավոր Պաբիտրա Մարգերիտայի հետ։ Մտքեր փոխանակեցին Հայաստանի և Հնդկաստանի խորհրդարանների միջև հարաբերությունների զարգացման վերաբերյալ, գրել է Արշակյանը։ Հայաստանը պետք է հետաքննի և պատժի բոլոր ռազմական հանցագործներին, հայտարարել է Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևը, նշելով, թե օկուպացիայից ազատագրված գյուղերից մեկում նոր զանգվածային գերեզմաններ են հայտնաբերվել։ Հայաստանը մինչ օրս չի պատժել այս հանցագործությունների համար պատասխանատու գետ մեկ անձի, փոխարենը նրանք պարգևատրել են, ասել է ադրբեջանցի պաշտոնյան։ Հոկտեմբերի 1-2-ը զինված ուժերի ԳՇՊ-ի տեղակալ գեներալ-մայոր Արթուր Երոյանի գլխավորած պատվիրակությունն աշխատանքային այց է կատարել Վրաստան։ Զինված ուժերի ԳՇՊ-ի տեղակալին ընդունել է Վրաստանի պաշտպանական ուժերի հրամանատար գեներալ-մայոր Գյորգի Մաթիաշվիլին։ Կողմերը կարևորել են պաշտպանության բնագավառում գործակցության շարունակական զարգացումն ու ընդլայնումը։ Գեներալ-մայոր Արթուր Երոյանը հանդիպել է նաև Վրաստանի պաշտպանական ուժերի հրամանատարի տեղակալ գլխավոր շտաբի պետ Ջոնի Թաթունաշվիլի հետ։ Քննարկվել են Հայաստանի զինված ուժերի և Վրաստանի պաշտպանական ուժերի միջև գործակցության հեռանկարները։ Աշխատանքային այցով Հայաստան ժամանած ՆԱՏՕ-ի միջազգային ռազմական շտաբի պետ գեներալ-լեյտենանտ Յանուշ Ադամչակի գլխավորած պատվիրակությունը հոկտեմբերի 3-ին Պաշտպանության նախարարության վարչական համալիրում երկկողմ հանդիպումներ է ունեցել Հայաստանի պաշտպանության նախարարի առաջին տեղակալ զու գլխավոր շտաբի պետ գեներալ-լեյտենանտ Էդվարդ Ասրյանի և Հայաստանի պաշտպանության նախարարության պաշտպանական քաղաքականության և միջազգային գործակցության վարչության պետ Լևոն Այվազյանի հետ։ Հանդիպումների ընթացքում քննարկվել է հարցերի լայն շրջանակ, մասնավորապես անդրադարձ է կատարվել Հայաստանի և ՆԱՏՕ-ի գործակցության ներկայիս ընթացքի զարգացման հնարավորություններին։ Հայկական կողմը ներկայացրել է Հայաստանի զինված ուժերի բարեփոխումների ընթացքը։ Բարձրագույն դատական խորհուրդը բավարարեց արդարադատության նախարարության միջնորդությունը Երևանի Առաջինատյանի ընդհանուր իրավասության քրեական դատարանի դատավոր Վահե Միսկարյանի կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ։ Միսկարյանի լիազորությունները դադարեցվել են ԵԱԿ-ն կարգապահական խախտման հիմքով։ Նա դատավոր էր նշանակվել Սերժ Սարգսյանի հրամանագրով 2017 թվականին։ ԿԳՄՍ նախարարությունը մեկնարկում է տարվա լավագույնները մրցույթի շրջանակում իրականացվող 2024-ից 2025 ուսումնական տարվա հոկտեմբեր ամսվա լավագույններ մրցույթային հայտերի ընդունումը։ Տարվա լավագույնները մրցույթի անվանակարգերն են՝ հանրակրթական ուսումնական հաստատության լավագույն տնօրեն, հանրակրթական ուսումնական հաստատության տնօրենի լավագույն տեղակալ, հանրակրթական ուսումնական հաստատության լավագույն ուսուցիչ։ Մրցույթին կարող են մասնակցել հանրակրթական և նախադպրոցական ուսումնական հաստատության տնօրենը, հանրակրթական և նախադպրոցական ուսումնական հաստատության տնօրենի տեղակալը, հանրակրթական և նախադպրոցական ուսումնական հաստատության մանկավարժական աշխատողը։ Մրցույթին մասնակցելու համար անհրաժեշտ է ներկայացնել դիմում ուղված ԿԳՄՍ նախարարին, անձը հաստատող փաստաթուղթ, տեղեկանք աշխատավայրից լրացված և կցված ձևաչափը, կարգով պահանջվող նյութերը։
Խոսրովի անտարպետական արգելոցի Facebook-յան էջում ֆոտոթակարդներից նկարահանված տեսաձայնագրություններ են հրապարակվել արգելոցում բնակվող վայրի կենդանիների մասին։ Հոկտեմբերի 4-ը կենդանիների պաշտպանության համաշխարհային օրն է, բոլոր կենդանի օրգանիզմները խոշոր գիշատիչ կատնասուններից մինչև միկրոօրգանիզմներ որոշակի ազդեցություն ունեն էկոհամակարգի վրա։ Ուստի անհրաժեշտ է պահպանել դրանց մեր երկրի յուրաքանչյուր բնակչի համար կենդանական աշխարհի նկատմամբ փոխատար վերաբերմունքը պետք է դառնա վարքի նորմ, իսկ այդ հարստության պահպանումը գիտակցված անհրաժեշտություն, ինչը ամուր նախադրյալներ կստեղծի ապագա սերունդներին անխաթար բնաշխարհ փոխանցելու համար։ Վթարվել է Էջմիածնի տարածաշրջանը սնող 600 մմ-անոց ջրատարը վայրկյանում 100 լիտր ջրի կորստով, դրանով պայմանավորված հոկտեմբերի 4-ին ժամը 12-ից մինչև հոկտեմբերի 5-ը ժամը 24-ը կդադարեցվի Արմավիրի մարզի Էջմիածին քաղաքի և մի շարք գյուղերի ջրամատակարարումը։ Մերձավոր Արևելքում զարգացումներին է անդրադարձել ԱՄՆ նախագահը, պատասխանելով լրագրողի հարցին, արդյոք Իրանի կողմից Իսրայելի հրթիռակոծությունից հետո Վաշինգտոնը կաջակցի Իրանի նավթային օբյեկտներին Իսրայելի հնարավոր հարվածին, Ջո Բայդենը պատասխանել է, այդ հարցը քննարկվում է։ Սպիտակ տան ղեկավարը լրագրողների հետ զրույցում հայտարարել է, որ Վաշինգտոնը չի աջակցի Իրանի միջուկային օբյեկտներին իսրայելական հնարավոր հարվածներին։ Բայդենը կոչ արել Իսրայելին համաչափ գործել։ Նախագահը հավելել է, որ Իրանի դեմ պատժամիջոցներ կկիրառվեն։ Իրանի հոգևոր առաջնորդ Այաթոլլա Ալի Խամենեի նկատի ունենալով Իրանի հրթիռային հարձակում Իսրայելի վրա այսօր ասել է, մի քանի գիշեր առաջ մեր զինված ուժերի փայլուն գործողությունները լիովին օրինակ էին։ Նա ասել է, որ Միացյալ Նահանգները և նրա դաշնակիցները պաշտպանում են Իսրայելի անվտանգությունը, որպեսզի այն դարպաս դարձնեն տարածաշրջանից դեպի արևմուտք էներգակիրների արտահանման համար։ Բայց Ալի Խամենեի խոսքերով տարածաշրջանում Իսրայելի դեմ դիմադրությունը չի նահանջի։ Խամենեին խոսել է Թեհրանի կենտրոնում գտնվող մսկիթում, որտեղ նախքան նրա քարոզը կրոնական արարողություն է անցկացվել անցած շաբաթ սպանված Հզբոլահի առաջնորդ Հասան Նասրալայի հիշատակին։ ԱՄՆ-ի հարավարևելյան նահանգներում անցյալ շաբաթվանից մոլե գնող Հելեն փոթորիկի զոհերի թիվը հասել է 215-ի։ Հելենը դարձել է երկրի ամենամահաբեր փոթորիկը գրեթե 20 տարվա ընթացքում։ Զոհերի գրեթե կեսը բաժին է ընկնում Հյուսիսային Կարոլինա նահանգին։ Տասնյակ մարդիկ մահացել են Հարավային Կարոլինայում և Ջորջիայում, ավելի վաղ հաղորդվել էր շուրջ 190 զոհի մասին։